դեպքում կարելի ասել գանձասեր կապան ունել մեր բանանցի մարտահրավերը, որովհետև առաջին հայացքից մի անգամից զարմելի էր, վտանգավոր գրոհ է ձեռնարկել գանձասեր կապանը, գոլ կլինի թե ոչ, այո, 1-0! Անգուլովոս կերան դարում է գոլի հեղինակ. Խոսեցինք հարձակվողական ֆուտբոլից, գանձասեր կապանը ինչպես էր դուրել բանանցի մարտահրավերը. Շատ ակտիվ գործեցին արջևի եզրում, պրեսինգի ժամանակ դաշտի տերերը խսխալվեց, բանանցը հենակետային գոտում, ամեն ինչ միայնակ արեց Անգուլովոս կերան և շատ գրակետ, գնդակը ուղարկեց բանանցի դարպասը 1-0, դաշտի տերերը հաշվի մեջ առաջ են անցնում. Եղամ Արությունյան կանգնում է գնդակի վրա և մի պահ նում, բայց բարձրանում է և ինչպիսի գեղեցիկ հարված Վբեյմար Անգուլո, փայլուն գնդակով հավասարեցնում է հաշիվը, անակնկալ էր Արման Մելիքսեցյանի համար այսպիսի հարվածը, կախեց գնդակը ցանցի մեջ, ահա տեսեք ինչպես առանց թափավազքի ուղակի վերևից. Անգուլոնի մայի արկեմ ճոխություն պրդրեցիր էլ, մերի խաղթում կրիներ, բայց մնաց, որ գիրա Անգուլոն և շարժում է առաջ, ապակում ավերց է կնդակ, բայց անմիջապ։
ժողովուրդ գնդակ բարել հարակասարը Բարմենիային Wbeymar Angulo շատ վստահ է գործում Ֆինասյան հաստակել ցել են ընդամենը 4 գնդակ եւ ի դեպ այսօրվա գոլը Արարատ Արմենիայի խփած առաջին գոլը Եվս մեկ լավակագրում Մինասյան փոխանցում եւ շեզրում էր հայտնվել կրունկով փոխանցում խաղակիրը նրան չհասկաց Ամենա